Պատվաժան դատան, մասում կատարենք հավանավորման հիմքերին, նշվածով պայմանավորված գտնում ենք, որ միջդատական վարույթի ընթացքում մեղադիալի նկատմամբ տանակի ժամկետը երկարաձգելու մասին որոշում կայացնելուց ի վեր որևէ էական հանգամանք չի ստեղծվել։ Պատվաժան դատան նշված կապակցությամբ հարկ է փաստել, որ 25 թվականի դեկտեմբերի 13-ին Երևան քաղաքի առաջացան քրեական դատարանի կողմից որոշում կայացնելիս դատանը համեմատ է եղել վարույթ իրականացնող մարմնի այն մտաբախության հետ, որ մեղադիալը ազատության մեջ մնալու դեպքում չի կատարի քրեական դատավորության օրենսգրքով կամ դատանի որոշմամբ իր վրա դրված պարտականությունները։ Պատվաժան դատան հարկ է համարում արձանագրել, որ սույն փուլում ևս ազատության մեջ մնալու դեպքում մեղադիալի կողմից քրեական վարույթին խոչընդոտելու, այդ թվում ապահովման գործընթացին ապօրինի միջամտելու, իր վրա քրեական դատավորության օրենսգրքով դրված պարտականությունների չկատարելու հավանականությունը բարձր է։ Նման եզրանկման հիմքում ընկած են հետևյալ հանգամանքները։ Սույն քրեական գործը գտնվում է դատաքննության փուլում, դեռևս հետազոտված չեն առանցքային նշանակություն ունեցող ապացույցերից։ Գործով անցնում են անձին, ում հետ մեղադիալը գտնվում է որոշակի փոխհարաբերությունների մեջ, մասնավորապես եկեղեցական կանոնների վրա հիմնված եւ արդեն իր ձևավորված կանոն հարաբերություններ, այն եկեղեցական կանոնակարգով հաստատված վերադաս հոգեվորական։ Մեղադիալի մեղսագրվում է մեկից ավելի ենթակներ հանցանքի կատարում, այդ թվում մեծանուն հանցանքի կատարում։ Մեղադիալի մեղսագրվող հանցագործությունների բնույթը, վտանգավորության աստիճանը, այդ թվում նաև հանցավոր մտադրության իրականացման աստիճանը, ենթադրյալ կատարման եղանակը, սպառնացող հնարավոր բաժի խստությունը, մասնավորապես վերջին ինքնիվս այլի մեղսագրվում է ծանր հանցագործության կատարում, որի համար պատիժ է նախատեսված բացառապես ազատազրկման ձևով 4-ից 8 տարի ժամկետով։ Միաժամանակ հարկ է փաստել, որ տերմին հանցագործության ծանրության աստիճանը չի կարող ինքնին հիմնավորել ազատությունից զրկելու անհրաժեշտությունը, սակայն մեղադիալին վերագրվող հանցավոր առաքների բնույթի վտանգավորության աստիճանն ունեն էական նշանակություն նրա հետագա վարքագծի հավանականությունը կանխորոշելու հարցում։ Բացի այդ, պատվաժան դատան հարկ է նկատել, որ քրեական դատավարության օրենսգրքի 16 հոդվածի 2-րդ մասում թվարկված մեղադիալի հավանական գործողությունների մասին հետևությունները չպետք է հիմնված լինեն ողջամիտ կասկածների կամ ենթադրությունների վրա, այլ ոչ թե ակտինից պետք է հիմնված լինեն ողջամիտ կասկածների կամ ենթադրությունների վրա, այլ ոչ թե ակտինից կատարված գործողությունները հավաստող ֆակտերի վրա։ Ապրելով վերողյալը արձանագրում, որ գործում արդեն են փաստական տվյալներ, որոնք բավարար են հիմնավորելու մեղադիալին սույն փուլում անազատության մեջ պայելու անհրաժեշտություն եւ արկա չէ այնպիսի հանգամանք, որի դեպքում կհիմնավորվի առավել մի քանի խափամիջոց կիրառելու անհրաժեշտությունը։ Այլ կերպ կոնկրետ դեպքում այլընտրանքային խափամիջոցները պիտանի չեն հետապնդող նպատակին հասնելու համար եւ իզորու չեն հակակշռելու մեղադիալի ոչ իրավաչափ վարքագծի դրսևորման ռիսկը, հնարավորություն տալով ապահովելու նրա անձնական ազատության իրավունքի եւ վերջինի մասնակցության գործի պաշտպանության հանրային միջև արտադրացի հավասարակշռությունը։ Հետևաբար գտնում ենք, որ մեղադիալի նկատմամբ կիրառված խափամիջոցը անհրաժեշտ է երկարաձգել ևս 3 ամիս ժամկետով։ Պատվաժան դատարան ըստ էության այո, քանի որ իմ կողմից նախորդին նշված հանգամանքների մասով նշեցի եւ որոնք կատարեցի Երևան քաղաքի առաջացան քրեական դատարանի կողմից դեռևս 25 թվականի դեկտեմբերի կայացված դատականակները նշեցի, որ սարքին այդքան հանգամանքների փոփոխում տեղի ունեցել, հետևաբար ամբողջացնելով վերողյալը նշում ենք նաև որ նաև այլ պահպանվել։ Ինչ դիրքորոշում եք պահպանամիջոցի հարցի վերաբերյալ։ Օրենքով սահմանված կարգով ոնց է դիրքորոշում։ Նմանապես օրենքի պես նախատեսվում։ Շատ հստակ։